Մխիթար Վարակյան, Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ, եղել է ազգային ժողովի պատգամավոր 2003 թվականից մինչ օրս։ Ազգային ժողովում մշտապես ուշադրության կենտրոնում է պահել Արթիկի և Անիի տարածաշրջանի բնակչությանը հուզող խնդիրները և հետևողականորեն հասել դրանց լուծմանը։ Իրականացրել է Արթիկի և Անիի տարածաշրջանների մի շարք գյուղական համայնքների գազաֆիկացում, նաև Արթիկ և Մարալի քաղաքների փողոցների և միջհամայնքային շատ ճանապարհների ասֆալտապատում, բազմաբնակարան շենքերի կտուրների վերանորոգում և ջրամատակարարման խնդիրների լուծում, գյուղական համայնքներում դպրոցների և մշակույթի կենտրոնների կառուցում և հիմնանորոգում, բազմաթիվ օրենքների և օրենսդրական նախաձեռնությունների հեղինակ և համահեղինակ, թիվ 36 ընտրատարածքի ազգային ժողովի պատգամավորության թեկնածու Մխիթար Վարակյան, ովքեր խոսքով, մենք գործով։